Մարդկային ընդհանրապես հասարակության մեջ մեղ համարվում է այն գործային առարկային միտքը, որը որ հակառակ է Աստծո կամքին եւ Աստծո տված պատվերին։ Եվ ուրեմն հպարտությունն էլ այդ թվում։ Նա գալիս է մեզ ցույց տալու այն կարգավիճակը, որ իրականության մեջ մերը չէ։ Օրինակը շատ տեղին է, եթե մենք խոսենք դրախտային կյանքի մասին։ Ադամը եւ Եվան ունեին այդ տեղը եւ դիրքը դրախտում, որովհետեւ Աստված ասեց. Աջեցեք, բազմացեք եւ լցրեք երկիրը ու տիրեցեք նրան։ Դա իրենց իշխանության շնորհն էր, որ Աստված տվեց։ Նաեւ Ադամին ստեղծեց որպես գլուխ բոլոր առաջության։ Իսկ Ադամը չհասկացավ իր կարգավիճակը, եւ այդ թվում նաեւ Եվան, քանի որ չեն հասկանում իրենց կարգավիճակը եւ չգիտեն այն ինչ որ ունեն, չեն արժեվորում։ Հպարտությունը այդ պարագային դառնում է խայծ, որը որ Սատանան օծի կերպարանքով դրեց Եվայի մեջ։ Մեղքը ըստ էության մարդկային բնության այլևս հատուկ է դարձել, որովհետև ոչ թե ըստ առաջնության է բնության մի մասը կազմում, այլ ըստ ձեռքբերման։ Մենք Աստծո պատկերով եւ կերպարանքով ստեղծված անձիկ մեղքի նկատմամբ որևէ դրսևորում չենք ունեցել, մինչև Ադամի եւ Եվայի մեղսագործությունը։ Եվ դրանից հետո մեր մտքի մեջ դրվել է այդ փոքրիկ ծրագիրը, որ կոչվում է մեղք։ Ուրեմն մեղքը մեզ մղում է հեռանալ Աստծուց, եւ դա Սատանայի հիմնական նպատակն է՝ մարդուն հեռացնել Աստծուց։ Ըստ էության հպարտությունը առանձնանում է այն պատճառով, նախ եւ առաջ ըստ աստվածաբանության, որ դա Սատանայի հիմնական մեղքն էր։ Երբ որ Աստված ստեղծեց հրեշտակներին, ուրեմն այդ հրեշտակապետը, Արուսիակ հրեշտակապետը, հպարտության պատճառով զրկվեց Աստծո երանելի երկնային կարգավիճակից։ Ուրեմն հպարտությունը առաջանում է այն մարդկաց մոտ, ովքեր որ չեն ճանաչում իրենց եւ Աստծուն։ Ամենաառաջինը դա սխալ դաստիարակության արդյունքն է, մեծամտությունը։ Երկրորդը՝ սոցիալական միջավայրի անձնավորությանը տրվող սխալ դերերի արդյունքում է առաջանում, եւ երրորդը՝ այն առաջանում է որպես ախտաբանություն։ Դերևս դպրոցական տարիներից եւ տարական դասարաններից, եթե մենք երեխային վերագրում ենք այնպիսի արժեքներ, որոնք ինքը չունի, եւ գովերքում ենք այդ արժեքները, ապա երեխայի մոտ սկսում է դրսևորվել հավակնությունների բարձր մակարդակ։ Եվ հետագայում դա կարող է դառնալ նաեւ սովորություն, որի արդյունքում միշտ տվյալ անձնավորության սպասելիքները իր անձի նկատմամբ սոցիալական միջավայրում դիտարկվում է որպես բարձր։ Կա նաև հակառակ երևույթը, երբ որ անձի օբյեկտիվ հնարավորություններից ցածր է սեփական դիրքորոշումը սեփական անձի նկատմամբ։ Սա կոչվում է հավակնությունների ցածր մակարդակ։ Երկու դրսևորումներն էլ մանկավարժ հոգեբանական տեսանկյունից դիտարկում է որպես թերություն։ Հասարակության մեջ նման անձի կոնֆլիկտային են լինում։ Երբ որ շրջապատող միջավայրը իրեն չի ընդունում, ապա նա կոնֆլիկտի միջոցով փորձում է իր չեղած երևակայական մնութագիրը թելադրել սոցիալական տվյալ միջավայրին։ Հպարտությունը հիմնականում դրսևորվում է այն մարդկանց մոտ, ովքեր որ սեփական անձի գնահատման կարիք ունեն եւ սեփական անձը բարձրացնելու կարիք ունեն։ Ուրեմն հպարտությունը դրսևորվում է բազմաթիվ ճյուղավորումներով։ Նախ այդ ինքնագնահատումով, երկրորդը մեծամտությամբ, երրորդ կեղծավորությամբ, երբեմն կեղծավորությունը ծնունդ է տալիս հպարտության, չորրորդ սնափարությամբ, փառասիրությամբ եւ այլն, այսինքն հպարտությունը ինքը այսօր ցավոք սրտի երևի թե ամենաշատ տարածում ունեցող մեղքն է։ Եթե մենք խոսում ենք մեծամտության մասին որպես սոցիալական միջավայրում դրսևորվող վարքային մոդել, ապա մենք նկատում ենք, որ տվյալ անձնավորությունը, նման մոդելով անձնավորությունը, միջավայրում բացասական վերաբերմունք է արժանանում։ Երբեմն օտարվում սոցիալական միջավայրից։ Իսկ եթե տվյալ անձնավորությունը բարձր պաշտոն է զբաղեցնում, ապա նա դառնում է տվյալ սոցիալական միջավայրի խմբի համար չարիք։
Դպարտությունից չխուսափեցին նաև երբեմն նաև առաքյալները։ Իրենք ինքնակնահատականի կարիք ունեին եւ փորձում էին իրենք իրենց մեջ պարզել այն կարգավիճակը, որ իրենք ունեն Քրիստոսի աշակերտ լինելու մեջ։ Եվ Քրիստոս հստակ պատասխան տվեց, ասելով, որ ձեզանից ամենափոքրը ձեզանից ամենամեծն է։ Այսինքն հպարտությունը բոլորիս հատուկ երևույթ է, բոլորս կարող է եւ այդ պոտենցիալ վիճակը ունենք հպարտության մեղքի մեջ ընկնելու։ Ես օրինակ շատ սիրում եմ Փարիսեցու եւ Մաքսավորի առակը, որովհետեւ այնտեղ բացարձակ ձևով դրսևորվում է այն հպարտությունը, որի ցավոք սրտի երբեմն մենք նկատում ենք այսօր մեր կյանքերի մեջ որպես հավատացյալներ։ Այսօր մենք էլ որպես հավատացյալներ երբեմն նայում ենք այն ամենին, ինչ որ մեզ եկեղեցին ասել է անելու համար։ Պատարակներին ենք մասնակցում, պատվիրաններ ենք պահում, պահք ենք պահում, աղոթք ենք անում, բայց այդ ամեն ինչը արդակին կաղապարի է վերածվում, երբ որ մեր սրտի մեջ չկա խոնարհությունը, իսկ Սաղմոս 50-ը ասում է՝ «Սիրտ սուրբ եւ հոգի խոնար Աստված ոչ արհամար է»։ Եվ Փարիսեցին չուներ դա։ Փարիսեցին ասեց՝ «Նման չեմ այս Մաքսավորին»։ Եվ դա բավական էր։ Երբեմն մենք մեզ համեմատում ենք մեր կողքինի հետ, եւ դա մեր մեջ հպարտություն է առաջացնում։ Նույնիսկ ես որպես քահանա, եթե համեմատվեմ իմ քահանա եղբոր հետ ուղղակի նախանձության աչքով, ես կհպարտանամ։ Իսկ Պողոս Առաքյալն ասում է՝ «Մրցակից եղեք միմյանց հետ բարի գործելու մեջ»։ Մենք բարձրացնում ենք մեր անձը, ինչ որ մեկի հեղինակության ավելի հաճելի լինելու համար, մարդահաճություն, որը որ հպարտության եղբայրն է։ Մարդկային կյանքը փորձում են մարդահաճությամբ անցկացնել, որբիսի օրվա աշխատանք ունենան, օրվա հաց ունենան, գումար վաստակեն, եթե ոչ պետք է հեռացվեն աշխատանքից։ Ես ուզում եմ հաճելի լինեմ ձեզ, ես ուզում եմ իմ խոսքով հաճելի լինեմ հերոստատիտողներին։ Չէ, միշտ փորձում ենք մտածել՝ «Վա ինչ ասենք, որ ժողովուրդը ասի, վա ինչ լավ քահանա էր, ինչ լավ խոսեց»։ Բայց իրականության մեջ դա չէ տիրոշ կամքը։ Տիրոշ կամքն է խոսել այն, ինչ որ ինքն է ուզում, որ մենք խոսենք։ Այլապես դա չի լինի ծառայություն, դա կլինի սեփական անձի բարձրացում։ Իսկ մենք կոչված ենք ծառայության, լինի քահանա, լինի ռեժիսոր, լինի լրագրող, լինի օպերատոր, բոլորս կոչված ենք ծառայության։ Եթե խոսում ենք խավարից, մենք որևէ բան չենք կարող խոսել, եթե լույսի մասին գիտակցություն չունենք, որտեղ խավարը լույսի բացակայությունն է, դա պարզ է բոլորիս համար։ Ուրեմն, եթե խոսում ենք մեղքից եւ առաքինության մասին գաղափար չունենք, մենք չենք կարող մեղքը ճշմարիտ գնահատական տալ մեղքին։ Ուրեմն, եթե խոսում ենք հպարտությունից, մենք պետք է հասկանանք, ինչ է խոնարհությունը։ Ուրեմն, քանի Աստծո մասին մարդը տեղեկություն չունի եւ առավել եւս չի ճանաչում Աստծուն, նա չի կարող մեղքը հասկանալ իր կյանքում։ Ուրեմն հպարտությունից հրաժարվել նշանակում է ճշճանաչել ճշմարիտ Աստծուն, Հիսուս Քրիստոսին, իսկ Քրիստոս ինքը խոնարհության օրինակն էր մեր կյանքի մեջ։ Իրականության մեջ մկրտության ժամանակ, երբ որ մարդը Սուրբ Միրոնով օծվում է, նա ստանում է Սուրբ Հոգու շնորհները, այդ թվում նաև յոթնարբյան շնորներն են, որոնց մեջ որ պարունակվում են բոլոր տեսակի առաքինությունները։ Որպեսզի մենք կարողանանք այդ շնորները գործածել, մենք պետք է համապատասխան, կոպիտ ասած, օրինակ որպես մեքենան լինենք այդ շնորների։ Իսկ երբ որ մեքենան սարքին չէ, չի կարող որևէ ձևով ծառայել իր նպատակին։ Առաքյալը դրա համար է ասում, որևէ մեկը ձեր արած գործերով չեք փրկվելու, որպեսզի չհպարտանաք, այլ Աստծո շնորհով։ Ուրեմն մեր ազատությունը, Աստծուց տված այդ ազատությունը մեզ հնարավորություն է տալիս ընտրելու։ Ընպայեցողությունը գեղեցիկ առիթ է, որպեսզի յուրաքանչյուր մարդ ներամփոփ կերպով, ինքնամփոփ կերպով, լուր, խոնարհաբար նախ եւ առաջ փորձի գտնել իրեն քրիստոնեական ծիրիցներ, քրիստոնեության ծիրիցներ, գտնել թե ինքը ով է, ինչերի ենթունակ։ Եվ պահքը միջոց է, որպեսզի մենք տեսնենք սեփական տկարությունները եւ թերությունները։ Բացի դրանից, պահքը չի նշանակում, որ 40 օր պահել, հետո նորից ընկնել մեղքի մեջ։ Մենք ամբողջ տարին պետք է այդ ուշադրությունը ունենանք։ Մենք ենք
որ մեզ թուլացնում ենք, թույլ տալով սատանային ներխուժել մեր կյանքի մեջ։ Հետո ասում ենք, ես չէի, այն կինը, որ ինձ տվեցիր, կինն էլ ասում է, ես չեմ, օձն է։ Ուրեմն, պահքը մեզ հնարավորություն է տալիս ասելու, որ ես եմ Տեր Աստված, իմ մեղքի պատճառը ես եմ։ Ես միշտ կոմնակից եմ եղել մի բան անելու դեպքում, անես նպատակակետ ունենալով Աստծու աչքը, հա, այսինքն հասկանաս, որ Աստված նայում է քեզ, մեղքից հրաժարվելն էլ այդպիսին է, ես չպետք է մեղքից հրաժարվեմ, որպեսզի իմ սիրտը խաղաղ լինի, ես ասեմ, վայ, պրծա ես ծանրությունից, ես ինչ լավ էր խոստովանեցի, ես պետք է մեղքից հրաժարվեմ, որպեսզի ես նորից կարողանամ Աստծուն տեսնել, եւ դա մեզ մղում է այլևս հրաժարվելու։ Ինչ է պետք հրաժարվելու համար։ Նախ մարդկային կամք, որը որ տկար է մեր մոտ, եւ փառք Աստծո ունենք հոգեորականներ, ովքեր որ միշտ պատրաստական են օգնելու այդ հավատացյալին, եւ գիտությունն է ուրեմն պետք մեղքից հրաժարվելու համար, գիտականորեն հասկանաս, թե դու ինչ կարգավիճակի մեջ ես գտնվում, բայց այդ ամեն ինչը պետք է համեմել հավատքով եւ հոգեոր կյանքով, այսինքն այն աղոթքը, այն ծոմապահությունը, այն պահքը, այն վստահությունը Աստծո ներկայության սեփական կյանքի մեջ, որ պետք է յուրաքանչյուր հավատացյալ ունենա, դա մղում է։ Չէ՞ որ որքան էլ որ ես հիվանդ եմ եւ գնում եմ բժշկի, ես չէ որ ինձ բժշկում եմ, բժիշկն է ինձ բժշկում, ես ուղղակի կամքը դրսևորում եմ մոտենալու բժշկին, ուրեմն մաքրագործողն էլ Քրիստոս է։ Ծառայքս եւ զաղախինքս երևելի եւ աներևույթ թշնամիած արժանավորյա գողությամբ փառավորելս քեզ ընդհոր եւ ընսրկող գույն այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիտենից, ամեն։ Երբ որ ես գիտեմ հպարտությունը ինչ է այլևս եւ գիտեմ Քրիստոս ով է, խոնարհաբար գնում ասում ես խնդրում եմ Տեր, ես չեմ կարող հրաժարվել այդ հպարտ վիճակից իմ անձի, որտեղ շրջապատը ինձ թույլ չի տալիս, իմ կարգավիճակը մի տեսակ ինձ խանգարում է, ես հեղինակավոր անձ եմ, ես պաշտոնավոր մարդ եմ, ես չեմ կարող գլուխս կախել, չգիտեմ ինչու այդ մեղքի մեջ նստել է։ Աստված էլ կասի, այդ խոնարհությունը, որ իմ առաջ արեցիր, այդ խոնարհությունը քեզ կոգնի, որպեսզի ես քեզ մաքրեմ։ Պետք է այդ սրտի ապաշխարությունը լինի մարդու, գիտակցական ապաշխարությունը, եւ Աստված ինքն է մաքրում։ Ես չեմ անհանգստանում իմ հպարտությունը ինչպես պետք է անցնի, ես անհանգստանում եմ ես ինչպես խոսեմ Աստծո հետ, որ ինքը իրենից չհեռանա, միշտ իր մոտ մնամ։